Ռուսաստանի Դաշնության պետական դումայի ԱՊՀ հարցերի, Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Սլուցկիի համոզմամբ Եվրասիական տնտեսական միության կայացման համար տասնամյակներ անհրաժեշտ չեն, բայց որոշակի ժամանակ պետք է անցնի միության օգուտները քաղելու համար։ Արձագանքելով ԵՏՄ-ի դիմախոսներին, ովքեր կարծում են, որ միությունը ոչ կայացել է, ոչ էլ ապագա ունի, Սլուցկին Հայաստանի ազգային ժողովում հայտարարեց, ԵՏՄ-ի կայացումը ռոպեական գործ չէ։ Միությունը ճանապարհ պետք է անցնի, դա չնայած տասնամյակներ չի պահանջի, բայց ամիսներ, տարիներ կպահանջի, որ մեզ թույլ տա իրականացնել այնպիսի ծրագրեր, որոնք հազարավոր աշխատատեղեր կբացեն, ասաց նա։ Евразийский проект пока только запускается. Евразийский проект «Младенец» 1 января 2015 года. А сегодня март. К ребенку 3 месяца. Какой товарооборот? ԵՏՄ-ն նոր է գործարկվում, այն 3-ամսական երեխա է, ինչ ապրանքաշրջանառություն, ազատության հարցինի պատասխան ասաց ռուս պատգամավորը ընդգծելով, որ միության երկրների միջև ապրանքաշրջանառության լայն ծավալների մասին առայժմ խոսելը վաղ է։ Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը և պետական դումայի ԱՊՀ հարցերի, Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովը իրենց երրորդ համատեղ նիստից հետո այսօր համատեղ հայտարարությամբ վերահաստատեցին Եվրասիական տնտեսական միությունում տարբեր ներում համագործակցությունը։ Նիստին հետևած մամուլի ասուլիսում հանձնաժողովների նախագահները եւս մեկ անգամ շեշտեցին, որ Եվրասիական տնտեսական միությունն արդեն իրողություն է եւ որ այն գնում է դեպի զարգացում։ Լեոնիդ Սլուցկին ասուլիսում օրինակ բերեց Բելարուսի հետ զարգացող հարաբերությունները, նշեց, որ չնայած Հայաստանի հետ միությունը ընդհանուր սահման չունի, փոխարենը կամ է ցանկություն միասին անցնելու համագործակցության այդ ճանապարհը։ Իրավիճակը կբարելավի այս տարի, գուցե հետո, սա հստակ հաշվարկված ծրագիր է, ունի տնտեսական հիմք, հավելեց ռուս պատգամավորը։ Հայաստանի իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչ ռուսական կողմի հետ այս հարցերում համագործակցող հանձնաժողովի նախագահ Արտակ Զաքարյանը շարունակելով գործընկերոջ միտքը հավելեց. ԵՏՄ-ում գործելու Հայաստանի մոտիվացիան չի փոխվել։ Հայաստանի մոտիվացիան միանալու սֆերը պոպստինի։ Սֆերը վտարուս տանչկ մոժ բիճատ։ Զաքարյանը հույս հայտնեց, որ արևմտյան պատժամիջոցների հետևանքով Ռուսաստանում ստեղծված դժվարությունները արագ կհաղթահարվեն, ինչն էլ նորազդակ կլինի հետագա համագործակցության համար։ Հայկական կողմը կրկին վերահաստատեց, ԵՏՄ-ին միանալու Սերժ Սարգսյանի որոշումը ոչ թե պահի ազդեցության տակ է ընդունվել, այլ հիմնավոր է եւ այլ երկրների ու կառույցների հետ համագործակցության հաշվին չի իրականացվում։ Ռուսական կողմի ներկայացուցիչ Սլուցկին, կարևորելով Հայաստանի դերը Եվրասիական տնտեսական միության կազմում, ասաց, որ Հայաստանը հավասար իրավունքներ ունի միությունում։ Այս դեպքում ինչու Սերժ Սարգսյանը չէր մասնակցում վերջերս Աստանայում կայացած ԵՏՄ երկրների նախագահների հանդիպմանը։ Սուցկու պատասխանը ուշագրավ էր, չէին պատրաստվում կրուտոյներով հավաքվել ու մոռանալ Հայաստանին, ասաց։ Հանդիպումը նախատեսված էր 3 երկրների համար, Ուկրաինայի հարցերը քննարկելու նպատակով, նշեց նա, ապա հավելեց, թե նման հանդիպման նախաձեռնություն վաղուց է եղել, դեռ մաքսային միության ժամանակներից, որի անդամ Հայաստանը չի էլ եղել։ Իսկ սկզբանե օրակարգում այլ հարցեր են եղել, սակայն Ղազախստանի նախագահի առաջարկով վերջին պահին լրացումներ են եղել եւ քննարկվել է նաեւ ընդհանուր արժութային միության հարցը, ասաց։ Ազատության այն դիտարկմանը, թե արդյոք ժամանակը չէ, որ Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանը դադարեցնի զինել Ադրբեջանին, ինչի մասին մտահոգություն էր հայտնել նաև Սերժ Սարգսյանը, ռուս պատգամավորը նշեց, թե խնդիրն այստեղ այլ է, ժամանակն է լուծել Ղարաբաղյան հակամարտությունը։ Սլուցկին ասաց, թե Ռուսաստանը Ադրբեջանին զենք է վաճառում, իսկ Հայաստանին մատակարարում է այլ պայմաններով, շեշտեց նաև, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև զենքի մատակարարման բալանսը հավասարեցվում է։ Что касается спекулятивных всяких выкриков оппозиции, к сожалению, нам приходится тоже с этим сталкиваться, мы следим за армянским медиапространством. Ինչ վերաբերում է դիմության սպեկուլյատիվ տարբեր ճիչերին, ցավոք մենք էլ ենք դրան հանդիպում, եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը մեր գործընկերն է, եւ մեզ պետք չէ դադարեցնել համագործակցությունը, դրանով հրահրելով կտրուկ դիմադրություն նրանց միջև եւ իրավիճակի շիկացում տարածաշրջանում։ Բանակցություններում դեռ որակական առաջընթաց չկա, հավելեց ռուս պաշտոնյան։ Հայկական կողմի ներկայացուցիչ Արտակ Զաքարյանն էլ պնդեց, թե չնայած նախագահի արտահայտած մտահոգությանը, տարբերությունը այստեղ այն է, որ Հայաստանի համար զենքը պաշտպանական նշանակություն ունի, Ադրբեջանի համար հարձակողական։ Ռուս պատգամավորները վաղը կայցել են Գյումրի, հարգանքի տուրք մատուցելու 2 ամիս առաջ սպանված Ավետիսյանների ընտանիքին կլինեն նաև ռուսական 102-րդ ռազմաբազայում։ Սլուցկին նշեց, թե նախաքննության ընթացքում պետք է հետևեն օրենքներին։